Բարև ձեզ, Շանթի եթերը շարունակում է հորիզոնը։ Վարչապետ այսօր հանդես է եկել հերթական ուղերձով։ Նիկոլ Փաշինյանը խոսել է Արցախի շուրջ ստեղծված իրավիճակից։ Ըստ վարչապետի Ղարաբաղի հարցը գոնե այս փուլում դիվանագիտական լուծում չունի։ Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, ես գիտեմ, որ բոլորդ սպասում եք լուրերի և գնահատականների և իրավիճակի վերլուծության, և ես ուզում եմ հիմա խոսել այն իրավիճակի մասին, որում մենք գտնվում ենք այսօր, Հայաստանի Հանրապետությունը, հայ ժողովուրդ Արցախի Հանրապետությունը, և խոսել նաև լուծումների մասին։ Առաջինը նախ ուզում եմ արձանագրել, որ ըստ էության պետք է մենք հստակ գիտակցենք, որ Ղարաբաղի հարցը գոնե այս փուլում և այս փուլից սկսած մինչև բավականին երկար ժամանակ դիվանագիտական լուծում չունի ըստ էության։ Եվ բոլոր այն հույսերը, առաջարկները, մտածումները, թե պետք է դիվանագիտական լուծում գտնել, առավել ևս այս իրավիճակում, ըստ էության պետք է համարենք ավարտված ինչու։ Մենք բազմիցս ենք ասել, որ հարցը փոխզիջումների տարբերակով լուծելու պատրաստակամություն ունենք, ինչ նշանակում փոխզիջում։ Փոխզիջում նշանակում է, որ քո նշաձողից, քո դրած նշաձողից, մեր ասենք ազգային նշաձողից կարող ենք ինչ-որ բան նվազեցնել հանուն լուծման պայմանով, որ բնականաբար դիմացի կողմն էլ իր առավելագույն նշաձողից պետք է ինչ-որ բան իջեցնի, բայց պրակտիկան ցույց է տվել, և դա այլևս իրականություն է, որ այն ինչ այս տրամաբանության մեջ ընդունելի է հայկական կողմի համար, այլևս անընդունելի է Ադրբեջանի համար։ Այսինքն նրանց ողջ դիվանագիտական ռազմավարությունը և մարտավարությունը եղել է և շարունակում է մնալ դա։ Ես ուզում եմ այս նրբությունը մենք շատ հստակ արձանագրենք։ Այն ինչի հետ մենք բանակցությունների ամենատարբեր գործոնների բերումով համաձայն ենք կամ համաձայն կլինենք, դրան արդեն Ադրբեջանը համաձայն չէ։ Եվ սա ցույց է տալիս, որ ընդհանրապես որևէ դիվանագիտական լուծման մասին խոսել անիմաստ է առնվազն այս փուլում։ Եվ ես հետագայում կխոսեմ, թե որ փուլում է, որ դա հնարավոր կարելի է դարձնել։ Հիմա ևս մի այսպիսի հարց և մոլորություն կա, որը շատ է օգտագործվում և շատ տենց շրջանառվում է, կիսաձայն ամբողջական, խոսքը Հայաստանի և Ռուսաստանի հարաբերությունների մասին է։ Ես ուզում եմ ասել, որ այսօր և այս ողջ ընթացքում ես շատ բարձր եմ գնահատում Հայաստանի և Ռուսաստանի համագործակցությունը և փոխգործակցությունը, մենք զգում ենք Ռուսաստանի աջակցությունը որպես Հայաստանի Հանրապետության և հայ ժողովրդի ռազմավարական դաշնակից։ Եվ կա մշտական հաղորդակցություն մեր երկրների միջև, և մենք հնարավորինս ամենաբարձր և արդյունավետ կերպով փոխգործակցել ենք և փոխգործակցում ենք այս խնդրից, այս իրավիճակից լուծում գտնելու համար։ Սա իմիջիայլոց և այն փաստի հաշվառումով, որ Ռուսաստանը նաև հանդիսանում է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ և միևնույն ժամանակ հանդիսանում է Հայաստանի ռազմավարական գործընկեր, և ես կարծում եմ, որ այս երկու կարգավիճակի բերումով Ռուսաստանը մինչև օրս արել է առավելագույնը և համոզված եմ սրանից հետո էլ կանի առավելագույնը։ Սրանում ընդհանրապես չեմ կասկածում։ Հիմա այս իրավիճակում որն է
մեր անելիք։ Ես կարծում եմ, որ ահա այս փաստերի համադրումը ակնհայտ է դարձնում մեր անելիք։ Մեր անելիքը պայքարելն է մինչև վերջ եւ անմնացորդ, անսասան մեր ժողովրդի իրավունքների համար, մեր ժողովրդի իրավունքների համար, անկախ նրանից, թե ինչ տեղի կունենա, պետք է պայքարել մեր ժողովրդի իրավունքների համար։ Այսօր Ադրբեջանի վերը հիշատակված դիրքորոշման առումով եւ համատեքստում պայքարել մեր ժողովրդի իրավունքների համար նշանակում է առաջին հերթին զենք վերցնել եւ նվիրվել հայրենիքի իրավունքի պաշտպանության գործին։ Եվ այս process-ը արդյունավետ կազմակերպելու եւ շարունակական ըստ անհրաժեշտության այնքան ինչքան հարկավոր է կազմակերպելու պարագայում է, որ մենք ի վերջո կկարողանանք հասնել մեզ համար ընդունելի դիվանագիտական լուծման, որովհետև ըստ էության Ադրբեջանը այսօր ասում է, որ որևէ այլ բանի բացի Ղարաբաղի կապիտուլյացիային համաձայն չէ, իսկ դուք դա հասկանում եք, թե ինչ է նշանակում։ Եվ հետևաբար մեր ժողովրդի, ես ուզում եմ ընդգծել, որ այստեղ խոսքը Ղարաբաղի մասին չի, ես դա նույնիսկ չեմ էլ ուզում քննարկեմ, որովհետև դեռ 90-ականների մեր ազատամարտի հերոսները եւ մեր ամբողջ կոնտեքստը այդպիսին է, որ մենք Ղարաբաղի մասին խոսելով խոսում ենք մեր ժողովրդի իրավունքների մասին, որովհետև մենք ասել ենք դեռևս 90-ականների սկզբին ձևակերպել ենք, որ առանց Արցախի չկա Հայաստան։ Եվ հետևաբար պաշտպանել Արցախի ժողովրդի իրավունքը նշանակում է պաշտպանել հայ ժողովրդի իրավունքը։ Ես այստեղ տարանջատում չեմ տենում։ Իսկ սա այսօր առաջին հերթին նշանակում է կռվել, զենք վերցնել եւ կռվել հանուն այդ իրավունքների այնքան ժամանակ, մինչև հնարավոր կլինի դիվանագիտական եղանակով հասնել ընդունելի որևէ տարբերակի։ Ընդ որում ես խոսում եմ հարցի վերջնական լուծման մասին։ Եվ ես այս համատեքստում կարծում եմ, որ այս process-ը պետք է կազմակերպի եւ իրականացնի մեր ժողովրդի քաղաքական լիդերությունը։ Եվ ես այսօր այս կոչը նաև ուղղում եմ մեր երկրի բոլոր քաղաքապետերին, առանց բացառության, բոլոր քաղաքապետերին, բոլոր գյուղապետերին, պետական եւ տեղական ինքնակառավարման բոլոր մարմիններին, այդ մարմիններին ղեկավարներին, որ նրանք ստանձնեն լիդերությունը, ձևավորեն կամավորական ջոկատներ, որոնք կիրականացնեն ժողովրդի, հայ ժողովրդի իրավունքի պաշտպանության գործը եւ այդ ջոկատները պետք է դրվեն գլխավոր շտաբի պետի տրամադրության տակ եւ ձևավորման պահից պետք է համարվի ձևավորման պահը պետք է համարվի համարժեք զինվորական երթմանը, որը նշանակում է, որ նրանք պետք է կանգնեն ամուր այն տեղերում եւ իրականացնեն այն խնդիրը, ինչ որ նրանց առջև կդրվի հրամանատարության կողմից։ Ես այս խոսակցությունը, ինչքան էլ կոնկրետ իրավիճակում է, ես սա համարում եմ շրջադարձային պահ։ Ինչով եմ համարում շրջադարձային պահ։
շրջադարձային պահ եմ համարում, որովհետև մենք ցեղասպանություն տեսած եւ ապրած ժողովուրդ ենք։ Եվ ցեղասպանությունը իրականում տեղի է ունեցել այն պայմաններում եւ այն պատճառով, որ եղել է մի այդպիսի տրամադրություն, որ ինչ որտեղ կան ինչ որ մարդիկ, ովքեր կկանգնեն մեր ժողովրդի իրավունքների եւ անվտանգության պաշտպանության դիրքերում, բայց այդ մարդը երևի ես չեմ, երևի ինչ որտեղ կան ինչ որ մարդիկ, ազատամարտիկներ, ֆիդայիներ եւ այլն, որոնք պետքա կանգնեն եւ այդ իրավունքը պաշտպանեն։ Այսօր կան արդյոք այդպիսի մարդիկ։ Այո, կան այդպիսի մարդիկ։ Այսօր նույնիսկ արդեն համացանցում, արդեն կերպարներ են ձևավորվել, սկսած շարքային, պայմանագրային, կամավորական, սպաներ, գեներալներ, արդեն լեգենդներ ունենք մենք ռազմի դաշտում, որոնք ի վիճակի են ձևավորել եւ արել են եւ անում են ամեն ինչ հայ ժողովրդի հաղթանակը կերտելու համար, նրանք դնում են եւ անում են ամեն հնարավորը։ Բայց պետք է նրանց կողքը կանգնել, որովհետեւ նրանց կողքին, այո, ցավոք, իրենց նման հերոսական եւ այդ հերոսական մեր շարքայիններից, սպաներից, կամավորներից շատերը զոհվել են հանուն հայրենիքի եւ պետք է նրանց տեղը կանգնել եւ այսօր կռվող, հերոսաբար կռվող զինվորների, գեներալների կողքը պետք է կանգնել։ Ով պետքա կանգնի։ Մենք բոլորս պետքա կանգնենք, դու ես հենց այն մարդը, որ այսօր պետք է վեր կենա, գնա զենք վերցնի, գնա այդ մեր հերոս տղերքի կողքը կանգնի եւ կռի են հաղթանակը, որը մեր նպատակն է։ Մենք այսօր, ընդ որում նրանից չի, որ մենք այդպես ֆանատիկ ենք, բարի վատ իմաստով, մենք նվիրյալ ենք բարի լավ իմաստով, բայց խնդիրը հետևյալն է, իրավիճակը մեզ այլ ընտրություն, բացի հաղթանակը չի թողնում։ Չկա միջանկյալ տարբերակ, կա հաղթանակ եւ կա պարտություն։ Եվ հաղթանակը պահանջում է մեզնից յուրաքանչյուրի ջանքը։ Ընդ որում ես հիմա ասացի տեղական ինքնակառավարման մարմիններ, պետական կառավարման մարմիններ, հիմա ավելի ընդլայնեմ, կուսակցություններ, հասարակական կազմակերպություններ, քաղաքացիական նախաձեռնություններ, բոլորը պետքա ձևավորեն ջոկատներ, ինքնապաշտպանական ջոկատներ եւ բոլոր այդ ջոկատները պետք է գործեն գլխավոր շտաբի պետի ենթակայության ներքո։ Հիմա իրավիճակի մասին։ Այո, առաջնագծում բավականին բարդ, բավականին դժվար իրավիճակ է ստեղծվել։ Արցախի ողջ հարավով մարտական գործողություններ են ընթանում։ Եվ այստեղ կա մի շատ կարևոր նրբություն։ Մեր դիտարկումները ցույց են տալիս, որ հակառակորդը մարտի է նետում արդեն իսկ վերջին ռեզերվները։ Այո, նրանց ռեսուրսները շատ մեծ են, բայց մեր հերոսական զինվորները աննկարագրելի, ծավալի կորուստներ են պատճառում, աննկարագրելի ծավալի, եւ ուզում եմ ասել, որ Ադրբեջանը հումանիտար հրադադարի
չի համաձայնվում նաև այս պատճառով։ Հումանիտար հրադադարի իմաստն ու նպատակներից մեկն այն է, որ զոհվածների մարմինները ի վերջո հավաքվեն, խնամվեն եւ պատշաճ ձևով արվի հուղարկավորություններ եւ այլն եւ այլն։ Ադրբեջանը վախենում է այս կոնտեքստում երկու բանից։ Առաջինը, որ մեկ տասնյակ հազարին մոտ դիակներ, մարմիններ, որոնք պիտի իրենց կազմակերպած էյֆորիայի ֆոնին վերադառնան, իմիջայլոց ասեմ, որ ահռելի քանակի զինտեխնիկայի, զրահատեխնիկայի, ահռելի քանակի կորուստներ, ես նախորդ ուղերձից մեկում ասացի, որ միլիարդից ավելի, մեր հաշվարկներով հիմա արդեն 1,5 միլիարդ հասած կլինի, առավել ևս, որ մենք սկսել ենք խոցել նաև թուրքական բայրակտարները։ Եվ այո, նաև դա է պատճառը հրադադարի, նույնիսկ հումանիտար 24 ժամով հրադադարի չգնալու պատճառը մեկը դա է, երկրորդն էլ, որ կբացահայտվեն այս կոնտեքստում արդեն կոնկրետ վարձկանների դիակներ եւ երրորդ կբացահայտվեն նաև թուրքական զորքերի զինվորների դիակներ, որը ըստ էության արդեն համաշխարհային հանրությունը այս գիտակցել է, բայց արդեն կոնկրետ ապացույցների ձեռքբերման տրամաբանությունից խուսափելու համար։ Եվ մենք այսօր պիտի ընդամենը կրկնենք մեր պատմության ոչ թե աղետալի հատվածը, այլ մեր պատմության հերոսական հատվածը, որովհետև 90-ականներին Ղարաբաղյան առաջին պատերազմի ժամանակ վիճակը շատ ավելի հուսահատ էր, շատ ավելի բարդ էր, թվում էր չէ, էլ ոչ մի ելք եւ լուծում չկա, բայց մեր ժողովուրդը գտավ այդ լուծումը, որովհետեւ կային մարդիկ, ովքեր իրենց վրա վերցրին ժողովրդի, հայ ժողովրդի ճակատագրի պատասխանատվությունը։ Եվ այսօր էլ կան այդ մարդիկ, այսօր էլ կան այդ մարդիկ շատ են, բայց այդ մարդկանց կողքը պետք է կանգնել։ Այդ մարդկանց կողքին պետք է կանգնել եւ պետք է կանգնել պինդ ընդ որում, ասում եմ, մեզնից յուրաքանչյուրը, ով այս գործին նվիրվում է, պետք է զինվորական երդման տրամաբանությամբ գործի, անվերապահորեն կատարել հրամանները եւ անվերապահորեն կատարել հրամանատարության առաջ դրած խնդիրը, հրամանատարության խնդիրը, ինչքան էլ այդ խնդրի կատարումը լինի դժվար։ Ամուր կանգնել, այնտեղ որտեղ պետք է առաջ գնալ, որտեղ հրաման կլինի առաջ գնալ եւ լուծել խնդիրը։ Հիմա դուք կասեք, հիմա 90-ականները չեն, ավելի լավ, որ 90-ականները չեն։ Որտեւ 30 տարի մենք մեր խնդիրները մեր մեջ գիտակցել ենք, հասկացել ենք, վերլուծել ենք եւ եկել են լուծելու այդ բոլոր խնդիրները մի փաթեթով, մի գործողությամբ։ Սա մեր վերջին 30 տարիների խնդիրների հանգուցալուծումը պիտի չլինի, սա մեր վերջին 500 տարվա խնդիրների հանգուցալուծումը պետք է լինի։ Եվ ինձ համար կրկին բանաձևը նույնն է, որ Հայաստանի հայ ժողովրդի ապագան կախված է մեկ մարդուց եւ այդ մեկ մարդը դու ես։ Եվ դու պետք է գործես, որովհետեւ գործելու ժամանակն է։ Հոտնկայս կենացներից այն բովանդակությունը, որը մենք ստեղծել ենք, որը շատ լավ բան, մեր ոչ մի ծնունդ եւ կնույնք չի անցել մեր զինվորի, մեր սպաների, մեր բանակի կենացով։ Առանց կենացի, եւ դա շատ լավ բան է։
Հոյակապ բան է, դա նշանակում է, որ մենք իմացել ենք, նույնիսկ ամենամեծ ուրախության պահին, իմացել ենք, որ բանակից եւ կռվից ավելի կարեւոր բան չկա։ Մենք իմացել ենք, որ այս պահը գալու է։ Եվ հետեւաբար մենք մեր ասացի հետևից պետք է գնանք։ Եվ ուրեմն տեղական ինքնակառավարման մարմինների ղեկավարներին, գյուղապետերին, կուսակցություններին, հասարակական կազմակերպություններին, պետական եւ տեղական ինքնակառավարման մարմիններին։ Իհարկե, այստեղ որոշակի երկրի կառավարելիությունը պետք է պահվի, այսինքն բոլորս չենք դառնում դաշտային հրամանատար, բայց դա արդեն կազմակերպչական աշխատանք է, պետք է գյուղապետերը իրենց ընտրողների շրջանից հավաքեն ջոկատներ իմ ասած տրամաբանությունը իրագործելու համար։ Եվ նաև բոլոր այն ուսանողները, այն բիզնեսմենները, որոնք աշխատանքի բերումով, տարբեր բերումով Ստեփանակերտից են, Ղարաբաղից են, նրանք էլ հենց հիմա, ոչ թե վաղ առավոտ, այսօր երեկո, այլ հենց հիմա պետք է շարժվեն դեպի Ստեփանակերտ զինվորագրվելու կամավորական ջոկատներին, որոնք պետք է գործեն պաշտպանության բանակի հրամանատարի ենթակայության ներքո։ Ես կարծես թե իմ ողջ ասելիքը այսօրվա ասացի։ Եվ ուզում եմ էլի ասել, որ մեր առաջին ազատամարտի հերոսները Մոնթե Մելքոնյան նահատակված հերոսներին ես կհիշատակեմ, որովհետև կենթանի հերոսները այսօր էլ կան, մեր կողքին են եւ նրանք գործում են եւ ավելի լավ կգործեն եւ մեր աջակցության կարիքն ունեն, բայց մեր առաջին ազատամարտի հերոսները Մոնթե Մելքոնյանը, Թաթուլ Կրպեյանը, Ջիվան Աբրահամյանը, Մովսես Գորգեսյանը, Վազգեն Սարգսյանը նայում են մեզ։ Եվ մենք պետք է նայենք իրենց եւ իրենց աչքերի մեջ։ Եվ մենք պետք է առիթ չունենանք մեր հայացքը փախցնել նրանցից, որտեղ նրանք հայրենիքին տվեցին ամեն ինչ ու չխնայեցին ոչինչ։ Հիմա եկել է մեր ժամը հայրենիքին տալ ամեն ինչ եւ չխնայել ոչինչ։ Ավտոմեքենաներ, որոնք պետք են առաջնագծում, ամենագնաց ավտոմեքենաներ, միկրոավտոբուսներ, որոնք պետք է կամավորներին տեղափոխեն, ջիպեր, որոնք պետք է շարժունակություն ապահովեն, ինտելեկտուալ աշխատանք, բարձր տեխնոլոգիական ոլորտում, հակազդելու ժամանակակից զենքերին։ Այդ բոլոր ուղղություններով իհարկե աշխատանք գնում է եւ նրանք, ովքեր տեղյակ չեն, ամեն մեկը իր ուղղությամբ տրանսպորտների հարցով պետք է դիմել զինկոմիսարիատներին։ Ջոկատների հարցով նույնպես արդեն ձևավորվածները զինկոմիսարիատների միջոցով է պետք է արվել։ Ինտելեկտուալ աշխատանք իրականացնելու այս հատվածով բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությանը։ Բայց այսօրվա ամենակարևոր ուղերձը հետևյալն է. պետքա ձևավորվեն կամավորական ջոկատներ, ձևավորվելուց հետո զինկոմիսարիատների ենք դիմում, դրանից հետո արդեն զինվորական տրամաբանության մեջ աշխատանքը ընթանում է։ Եվ հիշիր, որ Հայաստանի ապագան կախված է մեկ մարդուց եւ այդ մեկ մարդը դու ես։ Սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ եւ խոնարհվում եմ բոլորիդ առաջ եւ ուզում եմ, որ մենք այս պահից սկսած մեր հոգում եւ մեր մտքում ուժեղացնենք, կառուցենք,
կոփենք հաղթանակի կամքը եւ հաղթանակի ոգին։ Նայեք իրար աչքերի մեջ եւ իրար աչքերի մեջ տեսեք հաղթանակը։ Աչքերի մտքի հոգու մեջ պետք է նախ հաղթանակը ձևավորվի։ Եվ այդ կամքը հաղթանակի մեզ պետք է ասի, որ մենք չենք նահանջի, մենք չենք ընկրկի, մենք չենք կոտրվի։ Մեզ հնարավոր չէ հաղթել եւ մենք կհաղթենք։ Եվ այդ հաղթանակը կախված է մեկ մարդուց եւ այդ մեկ մարդը դու ես։ Եվ կեցեն մեր երեխաները, որ ապրելու են ազատ եւ երջանիկ Հայաստանում, ազատ եւ երջանիկ Արցախում։ Դուխով, ժողովուրդ ջան, դուխով։ Ավելի ուշ վարչապետը հակիրճ ամփոփել է իր առաջարկած բանաձևի հիմնական քայլերը։ Նիկոլ Փաշինյանը Facebook-յան էջում գրել է. Քայլ առաջին՝ ձևավորել կամավորական ջոկատ, նվազագույնը 30 հոգի։ Քայլ երկրորդ՝ ընտրել հրամանատար։ Քայլ երրորդ՝ դիմել հրամանատարի բնակության վայրի զինկոմիսարիատ։ Քայլ չորրորդ՝ զորամասերից մեկում անցնել ներդաշնակում, պատրաստում։ Քայլ հինգերորդ՝ մեկնել հայրենիքի պաշտպանության առաջնագիծ։ Քայլ 6-րդ՝ հաղթել։ Գիշերվա հարաբերական կայուն լարված իրավիճակից հետո լուսադեմին թշնամական ուժերը կրակի տակ են առել Մարտակերտի և շրջակա գյուղերի քաղաքացիական ենթակառուցվածքները։ Պատերազմի 25-րդ օրվա քրոնիկան։ Ըստ Պաշտպանության բանակի հաղորդագրության առավոտյան ժամը 11-ի սահմաններում տեղային նշանակության մարտերը շարունակվել են ճակատային գծի հյուսիսային և հարավային ուղղություններում։ Պաշտպանության բանակի հակաօդային պաշտպանության ստորաբաժանումների կողմից հարավային հատվածում խփվել է հակառակորդի մեկ ինքնաթիռ։ Օպերատիվ մարտավարական իրադրությունը գտնվում է Պաշտպանության բանակի ստորաբաժանումների վերահսկողության ներքո, իսկ իրավիճակը հարաբերական կայուն լարված է։ Արցախի հանրապետության արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը հայտնեց. Ադրբեջանը շարունակում է թիրախավորել Արցախի խաղաղ բնակավայրերը։ Հոկտեմբերի 20-ի լույս 21-ի գիշերը բոլոր բնակավայրերում հրադադարը համեմատաբար պահպանվել է, իսկ լուսադեմին Մարտակերտը հարակից գյուղերով նորից հայտնվել է թշնամու նշանակետում։ Երեկ էլ նույն ուղղությամբ կիրառել էր ավիացիա, ռմբակոծել քաղաքացիական ենթակառուցվածքները։ Ադրբեջանական զինուժը կոպտորեն խախտում է ոչ միայն հաստատված մարդասիրական հրադադարը, այլև խաղաղ բնակչության նկատմամբ կիրառում է արգելված զինատեսակներ։ Գնդապետ Վյաչեսլավ Վալերիևիչ Ոսկովսկի, փոխգնդապետ Վահագն Արամի Թումասյան, Արցախի տեղեկատվական շտաբը ներկայացրեց մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանով պարգևատրված նոր հերոսներին։ Նրանք հետմահու են արժանանում պարգևի։ Մարտական խաչ երկրորդ աստիճանի շքանշաններով պարգևատրվել են փոխգնդապետ Տիգրան Աշոտյանը, կապիտան Զոհրաբ Քոչարյանը եւ հետմահու ավագ լեյտենանտ Ցոլակ Խաչատրյանը։ Իսկ 3 շաբաթվա ընթացքում աշխարհի տասնյակ երկրներից շարունակվել են նվիրաբերությունները ոչ միայն համահայկական, այլև զինծառայողների ապահովագրության հիմնադրամին։ Շուշան Ստեփանյանը ներկայացրեց, որ այս ընթացքում մեր հայրենակիցները աշխարհի 60 երկրներից զինծառայողների ապահովագրության հիմնադրամին են փոխանցել $4.5 միլիոն։ Դա շատ կարևոր է հերոսներին ու նրանց ընտանիքներին հատուցումներ կատարելու համար, ընդգծում է Պաշտպանության նախարարության մամուլի խոսնակը, իսկ Արծրուն Հովհաննիսյանն անդրադառնում է Ադրբեջանի նախագահին բանակի կողմից սխալ տեղեկատվություն փոխանցելու փաստերին։ Նա գրում է. Հայ բալամ, 1000 ասինք, քեզ խաբում են, մեկ հադրութ են գրավում, մեկ չգիտեմ ինչ, հիմա էլ քեզ զեկուցել են հայկական բանակի խոցված զենքերի տեսակները։ 1000 ասինք, մենք ուրագան չունենք, բայց դա հեչ, պարզվում է մենք միջմայրցամաքային բալիստիկ յարս հրթիռ ունեինք, բայց չգիտեինք։ Փոխարենն ունենք բարձր պատրաստվածությամբ ու մարտական ոգով զինծառայողներ, որոնց ժպիտները խոսում են իրենց փոխարեն։ Հայրենիքի պաշտպանների հերթական շարքն է ներկայացնում Պաշտպանության նախարարությունը։ Նաև թշնամու խոցված ստորաբաժանումների մասին պատմող տեսանյութերը չեն ուշանում։ Պաշտպանության բանակը ներկայացնում է հերթական խոցումների ու թշնամու նահանջի կադրերը։
ԱԹՍ-ներ, ինքնաթիռներ, տանկեր եւ այլ զրահատեխնիկա, որոնք խոցվել են տասնյակներով։ Ռազմինֆոն ներկայացրել է, թե պատերազմը սկսելու պահին Ադրբեջանի բոլոր ուժային կառույցները միասին քանի ուղղաթիռ եւ ինքնաթիռ ունեին։ Այսպիսով 77 հատ Mi-8 17 ուղղաթիռ, 50 հատ Mi-24-35 ուղղաթիռ, առնվազն 23 հատ L-39 ուսումնամարտական ինքնաթիռ, 39 հատ Su-25 գրոհիչ ինքնաթիռ, 14 հատ MiG-29 կործանիչ ինքնաթիռ, ընդհանուր 127 ուղղաթիռ եւ 76 ինքնաթիռ։ Հավելում է, որ սրանց մեջ կլինեին նաև որոշ քանակով անսարք։ Այս ամենին պետք է գումարել մոտ 100 An-2, որոնց մի մասը, ինչպես պարզվեց, ադրբեջանցիները վեր են ածել ԱԹՍ-ների։ Հիմա որից ինչքանն ենք ոչնչացրել, հարց է տալիս ուսումնասիրության հեղինակն ու հավելում, որ օբյեկտիվորեն բարդ է ասել։ Միշտ չէ, որ դիտարկում անող զինվորն ի վիճակի է ստույգ նույնականացնել, թե ինչ մեքենա էր օդում։ Բացի դրանից, միևնույն խոցման մասին միաժամանակ կարող են զեկուցել տարբեր դիրքերից ու դա ավելացնում է սխալների հավանականությունը, բայց ամեն դեպքում ոչնչացնելու դեռ շատ բան կա, ավելացնում է հեղինակը։ Արցախի մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմը հրապարակել է Շուշիի Ղազանչեցուց Սուրբ Ամենափրկիչ եկեղեցու դեմ Ադրբեջանի կողմից թիրախային հարձակումները որպես պատերազմական հանցագործություն արտահերթ զեկույց է անգլերենով։ Դրանում ներկայացվում են ադրբեջանական զինված ուժերի կողմից Շուշիի Սուրբ Ամենափրկիչ եկեղեցու նպատակային խոցման փաստերը եւ դրանց վերլուծությունը միջազգային մարդասիրական իրավունքի եւ միջազգային քրեական իրավունքի համատեքստում։ Ներկայացված փաստերը հիմնավոր կերպով ապացուցում են, որ 2020 թվականի սեպտեմբերի 27-ից Արցախի ժողովրդի դեմ ադրբեջանական վայրագությունները ուղեկցվում են Արցախի տարածքում հայկական մշակութային եւ հոգեվոր ժառանգության դեմ դիտավորյալ հարձակումներով։ Իսկ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանի հրամանագրով Մենուա Հովհաննիսյանը հետմահու արժանացել է Արցախի հերոս բարձրագույն կոչման։ Այդ արդիվ նախագահը գրառում է արել։ Կարին Տոնոյանի որդուն ինձ համար բացահայտեցի որպես իսկական հայասպետի, որի կատարած հերոսական քայլը կանխատեսելի էր մարտի մեկնելու պահից։ Անմահացավ հանուն իր երկու անչափահաս բալիկների եւ հանուն մեր ժողովրդի հպարտ ու արժանապատիվ ապագայի։ Վշտակցում եմ նրա ընտանիքին եւ բոլոր հարազատներին։ Կարդացի Մենուայի մոր Կարին Տոնոյանի բաց նամակն ուղված Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Տիկին Տոնոյան, որպես Արցախի Հանրապետության նախագահ ուզում եմ մեր հայրենիքի պաշտպանների անունից խոստանալ, որ անպայման կպահենք մեր որդեկորույս բոլոր մայրերի անունից հնչեցված ձեր պատգամը եւ թշնամուն չենք զիջի մեր Արցախը։ Հայկական կողմից զոհերի թվին մի քանի անգամ գերազանցում են թշնամու մարդկային կորուստները։ Այս մասին է վկայում Արցախի տեղեկատվական շտաբի կազմած ինֆոգրաֆիկան, որում ըստ օրերի ներկայացված են Ադրբեջանի ոչնչացված զինվորների քանակը։ Ընդհանուր թվով նրանք 6459 են։ Իսկ այստեղ ներկայացվում են Պաշտպանության բանակի հետախուզական ծառայությունների տրամադրության տակ եղած Դանա ինքնագնաց հրետանային դիվիզիոնի հարավային ուղղությամբ ծավալված մարտակարգերի լուսանկարները։ Ինչպես հայտնում է Պաշտպանության բանակը, թշնամական ուժերը բացի իսրայելական եւ թուրքական զինատեսակներից Արցախյան բանակի դեմ կիրառում են նաեւ չեխական 152 մմ տրամաչափի Դանա ինքնագնաց հրետանային կայանքներ։ Պաշտպանության բանակի համապատասխան ծառայությունների տրամադրությունների տակ են հայտնվել չեխական Դանա ինքնագնաց հրետանային կայանքների կիրառումն ապացուցող փաստեր։ Պաշտպանության բանակը նշում է նաև, որ վերոնշյալ հրետանային կայանքները գտնվում են Ադրբեջանի զինված ուժերի կենտրոնական ենթակայության զորամասերից մեկի սպառազինության հաստիկացուցակում, ինչը նշանակում է, որ սեպտեմբերի 27-ից սկսված մարտերի ընթացքում Պաշտպանության բանակի իրականացրած թիրախային հարվածների հետևանքով Ադրբեջանի զինված ուժերի կորպուսային հրետանին կրել է լուրջ կորուստներ։ Անկախ կիրառած տեխնիկայից թշնամին լուրջ հաջողություններ չի գրանցում։ Ինչպես ժամը 19-ի սահմաններում տեղեկացրեց Արծրուն Հովհաննիսյանը, հարավային ուղղությամբ մարտերը շարունակվում են։ Հիմնականում հակառակորդի փոքր խմբերը չեզոքացվում են օջախային մարտերում։ Բարթոյ Արսումանյան, Հորիզոն։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը ժամանակավոր արգելք է դրել թուրքական ծագում ունեցող վերջնական սպառման ապրանքների ներմուծման վրա։ Արգելքը ուժի մեջ կլինի 2020 թվականի դեկտեմբերի 31-ից։ Թուրքական ծագման ապրանքների ներմուծման սահմանափակումը իրենից ենթադրում է նախևառաջ անվտանգային բաղադրիչ, հաշվի առնելով բազմիցս հաստատված փաստերը, ըստ որոնց Թուրքիան բացահայտորեն աջակցում եւ սատարում է Ադրբեջանի կողմից Արցախի Հանրապետության դեմ սանձազերծված
պատերազմական եւ ահաբեկչական գործողություններին։ Թուրքական ցակման ապրանքների ներմուծման արգելքով դադարեցվում է նաեւ հայաստանյան աղբյուրներից Թուրքիայի պետական գանձարանի ֆինանսական սնուցումը։ Միաժամանակ կանխարգելվում է նաեւ թշնամական տրամադրված երկրից վերջնական սպառման ապրանքների ներմուծման միջոցով հնարավոր վտանգների ներթափանցումը Հայաստան։ Հայաստանի արտգործնախարար Մնաց Սաքանյանը Մոսկվայում հանդիպել է Ռուսաստանի արտգործնախարար Լավրովի հետ, բարձր գնահատելով Ռուսաստանի եւ նախագահ Պուտինի անմիջական ջանքերը կրակի դադարեցման վերաբերյալ պայմանավորվածությունների ձեռքբերման գործում նախարարը փաստել է, որ ձեռքբերված համաձայնությունները մնում են թղթի վրա Ադրբեջանի ուխտադրույժ կեցվածքի եւ իրավիճակի ապակայունացմանը միտված քայլերի հետևանքով։ Մնաց Սաքանյանը որպես առաջնահերթ նպատակ ընդգծել է վերիֆիկացիոն մեխանիզմերով պահպանվող կայուն հրադադարի հաստատումը։ Սերգեյ Լավրովը առանձին հանդիպում է ունեցել նաև Ադրբեջանի արտաքին գործերի նախարարի հետ։ Վարչապետ Փաշինյանը հարցազրույց է տվել իրանական ԻՌՆԱ լրատվական գործակալությանը։ Զրույցը ներկայացնում ենք ամբողջությամբ։ Իրանի նախագահ պարոն Ռոհանին Հայաստանի եւ Ադրբեջանի հանրապետությունների միջև տարաձայնությունների կարգավորման հարցում կառուցողական դեր ունենալու պատրաստակամություն է հայտնել։ Որն է ձեր պատասխանն այս առաջարկին։ Ձեր կարծիքով Իրանն ինչ նախաձեռնությամբ կկարողանա միջնորդություն իրականացնել։ Գիտեք, որ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահությունը Ղարաբաղի հարցի կարգավորման միջազգայինորեն ճանաչված միակ շրջանակն է։ Իրանը լինելով տարածաշրջանի կարևոր երկրներից ունի եւ կարող է դեր խաղալ։ Կարծում եմ այս փուլում այդ դերը պետք է կենտրոնացնել ռազմական գործողությունները դադարեցնելու ուղղությամբ։ Եվ մենք ողջունում ենք Իրանի ցանկացած կառուցողական քայլ, ուղղված տարածաշրջանում խաղաղության եւ կայունության հաստատմանը։ Դուք բազմիցս նախազգուշացրել եք Ղարաբաղի տարածաշրջանում օտար ուժերի ներկայության մասին։ Պարոն Ռոհանիի հետ հեռախոսազրույցի ընթացքում գտաք, որ այս անհանգստությունը երկուստեք է։ Այո, միջազգային մակարդակով հաստատվել է, որ Թուրքիայի կողմից ահաբեկիչ վարձկաններ են Սիրիայից տեղափոխվել տարածաշրջան ռազմական գործողություններ իրականացնելու համար։ Սա լուրջ վտանգ է տարածաշրջանի համար, եւ ցավոք տարածաշրջանի երկրներն այս փաստին բավարար չափով չեն արձագանքում։ Բայց ակնհայտ է, որ ահաբեկիչների ներկայությունը սպառնալիքներ է ստեղծելու եւ դրա հետևանքները տարածաշրջանում դեռ կտեսնենք։ Եվ կարծում եմ տարածաշրջանի երկրները պետք է առավել խիստ արձագանքեին այդ փաստին։ Իրանում անհանգստություն կա, որ Ղարաբաղի հակամարտությունը կվերածվի լայնամասշտաբ եւ երկարատև պատերազմի, եւ ի հավելումն օտարերկրյա ռազմական ուժերի համաշխարհային ուժերը նույնպես կթափանցեն այս տարածաշրջան։ Դուք այս անհանգստության փարատման եւ խնդիրը հայ-ադրբեջանական երկխոսության շրջանակ վերադարձնելու համար ինչ առաջարկ եւ լուծում ունեք։ Ադրբեջանի կողմից լայնորեն օգտագործվում են իսրայելական անօդաչու թռչող սարքեր, եւ հենց այդ փաստը նույնպես վկայում է, որ կան արտաքին ուժեր, որոնք միջամտում են, այսինքն միջամտությունները տարբեր կերպ են լինում։ Բացի ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահող երկրների դերակատարությունից որևէ այդպիսի միջամտություն, միջնորդություն նկատելի չէ, բայց փաստն այն է, որ նաեւ Մինսկի խմբի համանախագահող երկրները չեն կարող ազդեցություն ունենալ ներկայիս իրադարձությունների վրա, եւ այդ առումով հենց այսպիսին է իրավիճակը, այսինքն նրանք ճիշտ է հայտարարություններ անում են, դիրքորոշումներ հայտնում են, բայց իրավիճակի վրա իրական ազդեցություն ունենալ չեն կարողանում։ Դա փաստ է։ Դուք բազմիցս նշել եք, որ ներկայիս ռազմական հակամարտությունը վաղուց ծրագրված է եղել։ Ինչ ապացույցներ կան եւ այդ վաղօրոք պատրաստվածությունը հակամարտության ապագայի ինչ հեռանկար է ցույց տալիս։ Այս պատերազմից մոտ 1.5 ամիս առաջ Ադրբեջանը Թուրքիայի հետ համատեղ զորավարժություններ էր անում, եւ այդ զորավարժությունների ավարտից հետո Թուրքիայի զորքերի մի մասը մնաց Ադրբեջանում։ Բացի դրանից, արդեն ասացի, Թուրքիան Սիրիայից ահաբեկիչ վարձկանների էր հավաքագրել եւ տեղափոխել Ադրբեջան, ինչի համար էին տեղափոխում Ղարաբաղյան հակամարտության գոտի, բնականաբար պատերազմ սկսելու համար։ Եթե պատերազմը չէր պլանավորվում, ահաբեկիչ վարձկաններին Սիրիայից Ադրբեջան տեղափոխելու որևէ իմաստ չէր կարող լինել։ Եվ փաստն այն է, որ նրանք այդտեղ են։ Այսօր արդեն այդ ահաբեկիչների ներկայությունն ապացուցված է, եւ այդ կապակցությամբ շատ փաստաթղթեր են հրապարակված։ Այս բոլոր փաստաթղթերը վկայում են, որ այո, պատերազմը նախապես ծրագրված է եղել, եւ ըստ էության հիմա մենք հենց այդպիսի լայնամասշտաբ պատերազմի մեջ ենք գտնվում, որն սպառնում է ողջ տարածաշրջանի կայունությանը։ Ձեր կարծիքով ինչ գործոններ են արգելք հանդիսանում Ղարաբաղում զինադադարի հաստատման համար եւ Մոսկվայի հանդիպումից եւ շաբաթ երեկոյան Բաքվի ու Երևանի միջև համաձայնությունից հետո ինչու են շարունակվում ռազմական գործողությունները։
Միանշանակ է, որ Թուրքիան անընդհատ քաջալերում է, որ զինադադար չլինի, որովհետև կարծում եմ, որ Թուրքիայի խնդիրները շատ ավելի լայն են։ Այստեղ ոչ միայն Ղարաբաղի հարցն է, այլև ընդհանուր առմամբ Թուրքիան որոշել է ձեռք դնել տարածաշրջանի հարավային Կովկասի վրա։ Ցանկանում եմ ընդգծել, որ սա Թուրքիայի կայսերական քաղաքականության մի մասն է, եւ Թուրքիան ցանկանում է իր ազդեցությունը տարածել դեպի Ղարաբաղից արևելք, հյուսիս եւ հարավ-արևելք, եւ այս քաղաքականությունն ուղղակի ազդեցություն է ունենալու տարածաշրջանի բոլոր երկրների վրա։ Տարածաշրջանի երկրները պետք է ի նկատի ունենան այս իրողությունը եւ հստակեցնեն իրենց դիրքորոշումը այս կապակցությամբ։ Ինչպես գիտեք, մինչ այժմ բազմիցս Ղարաբաղի հակամարտության ականները ընկել են Իրանի տարածք եւ բազմաթիվ ԱԹՍ-ներ մուտք են գործել Իրանի օդային տարածք։ Իրանական իշխանությունները բազմիցս հակամարտության կողմերին այս կապակցությամբ նախազգուշացումներ են արել։ Այս խնդրի կարգավորման համար ինչ լուծում ունեք։ Եթե հայկական կողմից էլ նման երևույթ է գրանցվել, այդ կապակցությամբ շատ ցավում եմ։ Ես ճիշտն ասած այդ կապակցությամբ շատ կոնկրետ տեղեկություն չունեմ, բայց կարող եմ հավաստիացնել, որ հայկական կողմն ամեն ինչ անում է, որ իր բարեկամ երկիր Իրանին որևէ տհաճություն չպատճառի, եւ այդպիսի միջադեպեր չգրանցվեն։ Հայկական կողմն իրենից կախված առավելագույնն անում է նման միջադեպերից խուսափելու համար, եւ վստահեցնում եմ, որ այս կապակցությամբ հետագայում ել ավելի ուշադիր կլինի։ Արցախի նախագահը աշխատանքային ընդլայնված խորհրդակցություն է հրավիրել, Հարայք Հարությունյանը նշել է, որ հաշվի առնելով թշնամու նկրտումները պետք է պատրաստվել երկարաժամկետ գործողությունների։ Նախագահ Հարությունյանի խոսքերով թիկունքային աշխատանքներում պետք է ներառվեն ինչպես ենթակառուցվածքների գործուն վիճակի ապահովման, սննդի ժամանակին մատակարարման, թոշակ աշխատավարձերի վճարման, այնպես էլ ռազմական գործողությունների հետևանքով Հայաստանի Հանրապետություն ժամանակավոր տեղափոխված Արցախի Հանրապետության քաղաքացիների սոցիալական խնդիրների լուծման հարցերը։ Երևանում կձևավորվի օպերատիվ շտաբ, որը Հայաստանի մարզերում կունենա աշխատանքային խմբեր։ Շտաբի նպատակն է ադրբեջանա-թուրքական ագրեսիայի հետևանքով Արցախից ժամանակավորապես Հայաստան տեղափոխված բոլոր ընտանիքների սոցիալական խնդիրներով զբաղվելն ու նրանց առաջնահերթ խնդիրները հոգալը։ Հորդորում ենք երիտասարդներին ձևավորել կամավորական խմբեր շտաբի աշխատանքներին աջակցելու համար, նշել է նախագահ Հարությունյանը։ Հակառակորդի կորուստների վերաբերյալ վերջին տվյալներով խոցվել է ևս 2 ԱԹՍ, 4 միավոր զրահատեխնիկա, ոչնչացվել է 150 զինծառայող։ Այսպիսով այսօրվա դրությամբ թշնամու կորուստները հետևյալն են. 202 ԱԹՍ, 16 ուղղաթիռ, 23 ինքնաթիռ, 580 միավոր զրահատեխնիկա, 4 տոս, 6459 զինծառայող։ Թալիշները, լեզգիներն ու Ադրբեջանում ապրող ազգային այլ փոքրամասնությունների ներկայացուցիչները զանգվածաբար լքում են ադրբեջանական բանակ, այս մասին գրում է Թալիշ մեդիան։ Բանն այն է, որ պաշտոնական Բաքուն հենց նրանց առաջին հերթին ուղարկում է առաջնագիծ եւ ըստ թալիշական լրատվամիջոցների նրանք չեն ցանկանում մահանալ հանուն Բաքվի բռնապետի։ Ըստ աղբյուրի Գիզիլաբադ ուղարկված Թալիշ զորակոչիկները նախ հրաժարվել են գնալ մարտի, իսկ հետո խմբերով լքել են գյուղը։ Նմանատիպ խնդիր է եղել նաև լեզգիների հետ կապված։ Լրատվամիջոցները նշում են, որ սա ոչ միայն խնդիրներ է առաջացնում բանակում, այլև սոցիալական հուզումների առիթ է տալիս։ Երևանում մի խումբ երիտասարդներ բողոքի ակցիա են իրականացրել նախ Գերմանիայի, ապա Իտալիայի դեսպանատների մոտ։ Ակցիայի մասնակիցները դեսպանատներին հորդորել են չմնալ լուռ դիտորդի դերում, ճանաչել Արցախի անկախությունը, դատապարտել ադրբեջանա-թուրքական տերորիզմը եւ եվրոպական երկրներում իշա Արցախի գործուն քայլեր ձեռնարկել։ Կույր մի ձևացեք, տեսեք իրականությունը եւ ճանաչեք Արցախի անկախությունը, դատապարտեք ագրեսոր Ադրբեջանին եւ Թուրքիային։ Հայ երիտասարդների ահա այս բովանդակությամբ գերմաներենով կոչերն ուղված էին Հայաստանում Գերմանիայի դեսպանությանը։ Նրանց պահանջը հստակ է։ Առաջինը Արցախի անկախության ճանաչումն է, երկրորդը սանկցիաները տնտեսական եւ ռազմական, որի մեջ ներառվում է եւ գերոստիացը, եւ չորրորդը հումանիտար օգնություն Արցախին։ Ինչու են լռում եվրոպական երկրները։ Արդյոք չեն արձագանքելու ցեղասպանության շեմին հայտնված Հայաստանին ու Արցախին։ Ամենից շատ ահա այս հարցն էր մտատանջում երիտասարդներին։ Առաջնագիծն անխախտ են պահելու քաջարի մարտիկները, թիկունքն էլ ամուր կպահենք մենք եւ կարթնացնենք քնով անցած դեսպանատներին, հայտարարեցին հավաքվածները։
Պետությանը մենք պետք է օգնենք միայն, ինչով կարող ենք պետք է փորձենք օգնել։ Զինվոր ընկերները, եղբայրները, հարազատները հաղթելու են, որովհետև մեծ պատմությունն է պարտադրում հաղթել եւ բնականաբար հաղթանակը մերն է լինելու, իսկ մենք էլ փորձում ենք մեր հերթին մեր օգնությունը ցուցաբերել դիվանագիտական ճակատում։ Սահմանին համոզված եմ, տղեկը ամեն հնարավոր բան անում են, մենք իրենց թիկունքում ուժեղ ենք, ուժեղ կլինենք, կմնանք, ինչքան որ պետք է։ Երիտասարդների բողոքի ակցիան գնալով թեժացավ։ Փողոցն անցնող վարորդներն էլ իրենց ազդանշաններով էին փորձում աղմուկն առավել ազդեցիկ դարձնել։ Ցույց ենք տալու այս նկարը իրեն քաղաքակիրթ հորջորջած Եվրոպային, այս նկարը ցույց ենք տալու Ամերիկային, այս նկարը ցույց ենք տալու աշխարհին եւ ասելու ենք, որ սա ձեր լռության քաղաքականության արդյունքն է։ Անգամ փակվեց Գերմանիայի դեսպանատուն տանող փողոցը, այս ամենից հետո միայն Հայաստանում Գերմանիայի դեսպան Մայքլ Բանցավը ներս հրավիրեց ակցիայի մեկ մասնակցի։ Նրանից էլ լսելու էր հիմնական պահանջը եւ նրա միջոցով էլ փոխանցելու էր դեսպանատան տեսակետը։ Կարճ ժամանակ անց պարզվեց, որ Մայքլ Բանցավը քաջատեղյակ է այն ամենին, ինչ այս օրերին կատարվում է սահմանին։ Դեսպանը մտահոգ է եւ հույս ունի, որ տարածաշրջանում կրկին խաղաղություն կտիրի։ Այդ հարցը բարձրացեցի, որ դուք շատ լավ հասկանում եք, որ հանգուցալուծման համար առաջին պայմանը Արցախի անկախության ճանաչումն է։ Սա կարող է թերևս վերջակետ դնել այս գործընթացին, այս ագրեսիվ գործընթացին, որ իրականացվում է ահաբեկիչների միջոցով։ Ասեց հավատացեք, որ դա եւս մենք քննարկում ենք եւ Մինսկի խմբի համանախագահների աշխատանքները այդ ուղղությամբ շատ մեծ են, ասի մենք գիտենք եւ մենք ակնկալում ենք, որ նաեւ Գերմանիան անմասն չի մնա այս գործընթացից։ Եթե կարող է Գերմանիայի Պարլամենտի ընդդիմադիր կողմը այցելել Արցախ, այցելել Ստեփանակերտ եւ Շուշի տալ գնահատական, ինչն է խանգարում գործող իշխանությանը Գերմանիայի այցելել եւ տեղում ճիշտ գնահատական հնչեցնել։ Ամեն դեպքում սա արդեն որ երրորդ դեսպանատուն միջազգային կառույցն է, որոնց պատասխանը մեզ վերջնական չի գոհացնում։ Մենք հերթական կառույցին ասում ենք, որ դժգոհ ենք ձեզանից։ Դժգոհ ենք ձեզանից ձեր լռության համար։ Երիտասարդները որոշեցին քայլերթով հասնել այս անգամ էլ Իտալիայի դեսպանատուն։ Ողջ ճանապարհին նրանք անցորդներին ու պատուհաններից նայող մարդկանց կոչ էին անում միանալ իրենց։ Տեղ հասնելուն պես տղաները հայոց եռագույնը փակցրին Իտալիայի դեսպանատան պարսպին եւ սկսեցին անդադար կոչերով հանդես գալ։ 2011-ին ես Հալեբի մեջ բادرալն սկսավ թուրքերն էր պատճառը։ Մեր ամեն երիտասարդները, հայ երիտասարդները անդեղ, այսպուրկու հայերը ինչ երիտասարդներ մահացավ։ Թուրքին յետևեն։ Հաղթո ամենուն աբիլախտենք։ Մենք իրենց մեջ չենք վախնար։ Այո, մենք չենք վախնար։ Heç մեկին չենք վախնար։ Ամենիսալ վարգյանը կա, ամենիսալ ռումբ կլան։ Այստեղ եւս վարորդներն անտարբեր չէին եւ ազդանշաններով իրենց աջակցությունն էին հայտնում։ Այս օրերին ակցիայի մասնակիցներին ընկեր դարձած այս շունն էլ փորձում է այս կերպ ուշադրություն դարձնել։ Չնայած ակցիայի մասնակիցների ջանքերին Իտալիայի դեսպանատնից այդպես էլ որևէ արձագանք չեղավ։ Երիտասարդները երգեցին նաև Հայաստանի Հանրապետության օրներգը, արձանագրեցին, որ իտալացի աղջկա երգի բառերով հիմն անգամ չուզեց Իտալիայի դեսպանության աշխատակիցներին եւ շարունակեցին վանկարկումները։ Ձեր անտարբերությամբ մի եղեք ցեղասպանության մասնակից, դատապարտեք Ադրբեջանին եւ Թուրքիային, անհապաղ ճանաչեք Արցախի անկախությունը։ Միևնույն է, հաղթելու ենք։ Տիգրան Ուվակիմյան, Լևոն Խաչատրյան, Հորիզոն։ Հայաստանում կորոնավիրուսային համաճարակի տարածման սկզբից ի վեր երեխայի մահվան առաջին դեպքն է գրանցվել։ 16-ամյա աղջիկը ունեցել է ուղեկցող ծանր հիվանդություններ, մասնավորապես 2 տարվա վաղեմության հետ վիրահատական վիճակ գլխուղեղի չարորակ նորագոյացության մասնակի հեռացումից հետո, վեգետատիվ վիճակ, որին ավելացել է COVID-19 իր բոլոր հետևանքներով։ Երեկվա ընթացքում գրանցվել է մահվան դեպքերի բավականին մեծ թիվ, կորոնավիրուսից մահացել է 19 մարդ, կորոնավիրուսով եւս 3 հիվանդ մահացել է այլ պատճառներով։ Երեկվա դրությամբ նաև նոր դեպքերի ռեկորդային թիվ է գրանցվել, վարակ հաստատվել է 1836 մարդու մոտ, ինչը կազմում է թեստավորվածների մոտ 43%-ը։ Այսպիսով այսօրվա դրությամբ Հայաստանում փաստացի հիվանդների թիվը ասել է 17869-ի գրանցված, ընդհանուր դեպքերի թիվը 68530-ի եւ մահվան դեպքերին 1442-ի, որից 321-ը այլ պատճառներով։ Եվ առայժմ այսքանը, մեր հաջորդ թողարկմանը սպասեք ժամը 22-ին։